Anun hori vor tvoi vor kumi sar po amen. Hori masuchun Hisus, tur inz imasuchun, vor amen jam to arach, vor hem, hosem yev gorzem barin. Yev phrgir inz char khoerits, khoskerits yev gorzerits. Yev bogormir ko arazdrin yev inz bazmamegis, es gorzes serats merots, ugigaray mez der, yev es gorzes serats merots, hajogya mez der. Amen. Ողջույն մեր սիրելի ժողովրդին, սկսում ենք քրիստոնեական դասիրակություն հաղորդաշարը։ Ինչպես անցյալ անգամ ասացինք, մենք մի նոր շարք ենք սկսել զանազան հարցերի շուրջ, որոնք հետաքրում են ժողովուրդը եւ հարցեր, որոնք լուծման կարիք ունեն կամ բացատրության, մենք փորձում ենք այդ մասին խոսել։ Ուրեմն առաջինը մենք խոսեցինք ինչ է եկեղեցին, երկրորդը խոսեցինք ով է հոգևորականը։ Եվ այս շարքով շարունակում ենք, այսօրվա մեր նյութը, որ պիտի խոսենք, ուրեմն հայ եկեղեցին ինչ հիմունքներով է կիրառել կուսակրոնությունը, ինչու այժմ կուսակրոն հոգևորականություն գոյություն ունի, դա հանրայնություն է կամ ոչ, եթե այո, ինչու։ Մոտավորապես այս հարցն է, որ մենք այսօր պիտի քննարկենք, որովհետև շատերը հարցում են, թե ինչ կարիք կա կուսակրոն հոգևորականություն ունենալու, կա որտեղից է սկսել, ինչու է սկսել, հանրայնություն կա, չկա, արդյոք կարելի է փոխել եւ այլ հարցեր են, որոնք իրապես կարելի է զրույցի ձևով բացատրել ժողովրդին, թե ինչու կա եւ ինչու է եղել, չէ՞։ Հաճույքը դեռ իմ կարծիքով մինչեւ խոսենք այս մասին, վստահ եմ, որ մեր հեռուստադիտողներ շատերը ընդհանրապես չգիտեն, թե ինչ է կուսակրոնությունը։ Երևի հենց եթե կուզեք, հենց դրանից սկսենք, ասենք, որ մեր եկեղեցում երկու տեսակ քահանայություն կա։ Անցյալ անգամ արդեն բացատրեցինք, որ քահանան ընդհանուր բառ է, որի մեջ մտնում են երկու տեսակ քահանայություն, այսինքն ամուսնացել քահանա եւ կուսակրոն քահանա։ Ամուսնացել քահանան, որ ամուսնանում է, ընտանիք ունի, զավակներ ունի եւ նրա պաշտոնը չի բարձրանում, կան պարգեւատրումներ, ինչպես ասենք, ծաղկա լանջախաչ, ծաղկա փիլոն եւ ավակ քահանայի կոչում եւ այդքան բան, եւ ամուսնացել քահանաները ավելի պաշտոններ չունեն, պարզապես հովիվ կարող են լինել, կարող են ծառայություններ մատուցել եւ այլն։ Երկրորդ բաժինը կուսագրոն հոգևորականն է, որը ոչ ամուսնացյալ քահանան է, որոնք զինվորական աստիճանների պես բարձրանում են, նրանք իրենց ամբողջ կյանքում չեն ամուսնանում եւ ավելի շատ մնացածը կբացատրեն կանշուշտ, ավելի շատ զանազան պաշտոններ կարող են զբաղեցնել, այդեն պաշտոնները հիմնականում նախատեսված են ոչ ամուսնացյալ քահանաների համար, հետո կբացատրեմ, թե ինչու այդ հիմա դրա ժամանակը չի։ Ուրեմն նախ իմանանք, որ երկու բաժին ունենք՝ ամուսնացյալ եւ ոչ ամուսնացյալ։ Նոր կսկսենք խոսել, թե կուսակրոն հոգեորականությունը որտեղ է սկիզբ առավ եւ ինչեւ այսօր ինչու է շարունակվում։ Ուրեմն փաստորեն կուսակրոն հոգեորականներն այն անձինք են, որ բառը ինքնին հասկանալի լինի, որ նրանք ովքեր չեն ամուսնանում, նախընտրում են չամուսնանալ, նախընտրում են ընտանիք չկազմել եւ իրենց ամբողջությամբ փաստորեն նվիրում են Աստծուն։ Եվ որովհետեւ շատ հաճախ մեր ժողովրդի մեջ ընդհանրապես նույնիսկ տեղեկությունն էլ չկա, որ գոյություն ունի այսպիսի քահանայություն, որ մի մասը ամուսնանում են, մի մասը չեն ամուսնանում, կամ ինչ է կուսակրոնություն, այսինքն կույս բառից է ինքնին առաջացել, որ նշանակում է կույս են իրենք նախընտրում։ Կրոնի մեջ կույս, այսինքն այդպես կուսակրոնն է նշանակում, այսինքն կրոնական ծառայության մեջ իրենք կույս են, ամուսնացած չեն, այդպես մոդենանք ֆիզիկական իմաստով։ Ուրեմն ժողովրդին բացատրենք, որ սկիզբը, երբ որ քրիստոնեությունը սկսեց, առաջին դարից վերցնենք, առաջին դարից, եթե Քրիստոսի առաքյալներին վերցնենք, Քրիստոսին վերցնենք, հարց է առաջանում Քրիստոսի աշակերտները, որոնց ինքը հրավիրեց, կանչեց, դե ինքը ամուսնացած չէր, Քրիստոսը, ասենք, կուսագրոն Աստծո որդին են, ամուսնանալ պետք չէ, բայց արդյոք, ասենք, իր առաքյալները ամուսնացած էին կամ ամուսնացած չէին, սկիզբը այդպես տեղից պիտի սկսենք։ Կան արդյոք վկայություններ, որ իրենք ամուսնացած էին կամ ամուսնացած չէին, որ Քրիստոս կանչեց, իրենք ինչպես Քրիստոսին հետևեցին, եթե ամուսնացած էին, կանանց թողեցին, երեխաներին թողեցին, իրենց ունեցածը թողեցին, գնացին, որովհետև Հիսուս ասում է, ով որ ինձ պիտի հետևի, պիտի թողնի ամեն ինչը, իսկ իր հորն ու մորը կային հետևից, չէ՞։ Արդյոք ինչ եղան։ Դեր, այս հարցը հետաքրքիր է, մանավանդ Ամերիկայի Միացյալ Նահանգներում շատ հաճախ մենք հանդիպում ենք անձանց, ովքեր որ երկու ծայրահեղ մտքեր ունեն, ոմանք ասում են, որ ինչի օրինակ չամուսնանամ, չէ՞, որ ամուսնությունը աստվածային է եւ այլն, աստծո խորհուրդ է, եւ այս մասին մենք ունենք մի շարք, էլ կարիք չունենք կրկնվելու, իսկ ոմանք էլ ասում են, պետք չի ամուսնանալ եւ հիմք են հանդիսանում, վերում այս նման համարները։ Հետեւյալն է,
Կաթոլիկ եկեղեցին օրինակ եթե համատենք, ընդհանրապես չի ընդունում ամուսնություն հոգևորականության։ Իրենք բոլորը կույս են, կուսակրոն են։ Դրան հակառակ բողոքական եկեղեցիները որպես կանոն շատ բազմազան են, բայց ընդհանրապես չամուսնանալը չեն ընդունում։ Տեսեք, երկու տարբեր բևեռներ, մեկը ընդհանրապես չի ընդունում ամուսնանալու հասկացողությունը, մյուսն էլ ընդհանրապես չի ընդունում չամուսնանալու հասկացողությունը։ Երկու տեսակով ունեն, և ամուսնացյալ, և կուսակրոն։ Եվ այստեղ հայ եկեղեցու և ընդհանրապես ուղղափառ եկեղեցիների հետաքրքիր ճկուն և ավելի գործնական տեսակետը, որ ըստ ցանկության է թողնում, մարդիկ եթե ուզում են ամուսնանան, կարող են, եթե չեն ուզում ամուսնանալ, նույնպես կարող են, բայց մի արգելեք կամ ամուսնանալ, կամ մի ասեք, որ ընդհանրապես պիտի չամուսնանաս։ Ազատ կամքով։ Անշուշտ։ Մենակ ես որ չեմանան սովորում է, նաև չատ երդասարդ էի, որ ավարտիցը չեմանան, բայց առաջին հարցը դրվեց, որ ճանապարհն ես ընտրում։ Այսինքն ընտրողը ես եմ, ճանապարհը չի կարող քեզ ստիպել, որ այս լինես կամ այն լինես, ընտրողը դու ես, բայց իմ պարագա մի քիչ տարբեր, որովհետև ես 18 տարեկան էի, որ ավարտեցի, ժամանակ կուզեր, որ դեռևս պատրաստվեի և շատ շուտ էր, բայց հիմնականին մեջ ազատ կամքի արտահայտությամբ է։ Ուզում ես ամուսնացել ճանապարհ ընտրի, ուզում ես կուսակրոն ճանապարհ ընտրի, բայց ուխտը միաժամանակ նույն ուխտն ես կատարում։ Հետաքրքիր է, որ ազատ կամք, երբ որ շեշտեցիք, կարծես մյուսներն է կարող են ասել ազատ կամք, կաթոլիկ եկեղեցին օրինակ չի պարտադրում քեզ դառնալ, ասենք, հոգևորական, բայց համենայն դեպս քեզ հնարավորություն չի տալիս, բայց նրանց մոտ ընտրություն չկա, հենց սա է գաղտնիքը, միակողմանի է, one way ոնց որ ասում են, չէ, մեկ ճանապարհ կա, ուրիշ ընտրություն չկա, մենք ընտրում ենք ամուսնանալ կամ չամուսնանալ։ Եվ սա ինքնին իմ կարծիքով այս վերջերս մանավանդ, երբ որ մենք հեռուստատեսության տարբեր բաներ ենք տեսնում, տեսնում ենք, որ սա ինքնին մեր եկեղեցական հայրերի ամենախորիմաստ քայլերից մեկն էր, որ հնարավորություն տրվեց և ամուսնանալ, և չամուսնանալ, և սրանք բոլորն էլ նույն հին, ինչպես որ դուք շեշտեցիք, եկեղեցու հիմքերից է գալիս։ Օրինակի համար հարցը հետևյալն էր ձեր, թե առաքյալներն ամուսնացած էին, կարող ենք ասել ոմանք այո, ոմանք ոչ, նույն ձև։ Բայց ակնարկություն չկա, միայն պատահական ակնարկություն եղավ, երբ որ Հիսուս Պետրոսի տուն պետք է գնար, Պետրոս առաքյալի, զոնքաչը հիվանդ էր, ջերմություն ուներ, այդտեղից իմացվեց, որ Պետրոս ամուսնացած էր, մինչև այդ որևէ ակնարկություն չկար, չէ՞։ Աստվածաշունչ Մատթեայի մեջ, առաջի Մարկոսի առաջի գլխում 4-րդ համարի մեջ էս միտքը կա, նաև Մատթեոսի ավետարանում այս գաղափարը կա, որ Պետրոսի զոհքանչին, որ ջերմում էր, Քրիստոս ձեռքից վերցրեց, իրեն ամուսնացած էին։ Աստվածաշնչից դուրս գոյություն ունի սրբազան ավանդություն, որ նույն շրջանի գրություններ են, որոնք որ ասում են, որ Պետրոսի կինը Պետրոսի հետ էր ճամփորդում և Պետրոսի հետ էլ նա ատակվեց, այսինքն իրենք իրենց ուղղությունը, իրենք իրենց ծառայությունը Քրիստոսին միասնաբար էին, ոչ միշտ, բայց հիմնականում միասնաբար էին կատարում։ Նույնիսկ առաքյալներից մեկը, որ Ֆիլիպոս ավետարանիչը, չէ՞, Ֆիլիպոս առաքյալը, նա էլ ամուսնացած էր, այստեղ ասում է Պողոս առաքյալը, երբ դեպի Երուսաղեմ իր ճամփորդությունն էր նկարագրում, գրում է, հաջորդ օրը եկանք Կեսարիա և մտնելով ապարանքը Ֆիլիպոս ավետարանչի, որ 7 սարգավակներից մեկն էր, օթևանեցինք նրա մոտ, նա ուներ 4 կույս աղջիկներ, որոնք մարգարեուներ են, այսինքն առաքյալներից ոմանք վկայություն կա ամուսնացած էին։ Դե հարց է, արդյոք նրանք քիչ առաջ ասացիր իրենց ընտանիքը թողնում էին, գնում էին Հիսուսի ետևից, որտեղ Հիսուս ասաց ամեն ինչ թողեք իմ ետևից եկեք, արդյոք թողեցին, չթողեցին, դու ասպես, որ կինը իր հետ էր։ Այո, սա ավանդությունն է ասում, բայց որպեսզի ավելի մանրացնենք, օրինակ Պողոս առաքյալը այս մասին հետաքրքիր մոտեցում ունի առաջի Կորինթացի թղթի մեջ, ամուսնանալ կամ չամուսնանալու հարցով, ինչու ամուսնանալ կամ ինչու չամուսնանալ, և այստեղ ինքը օրինակ այս ամուսնական հարաբերությունների մասին, երբ որ խոսում է, ուղղակի պիտի կարճ ավելի ընթերցեմ, բայց շատ հետաքրքիր է, ասում է, որ թող մարդը կնոջ հանդեպ իր պարտքը օրինակ կատարի, նույն ձևով էլ կին իր մարդու հանդեպ, որովհետև կին իր մարմնի տերը չէ, այլ մարդը, նույնպես և մարդն իր մարմնի տերը չէ, այլ կինը։ Այսպես շարունակելով ասում է, որ այս ասում եմ թույլ տալով, որ լավ կլինի, որ ամուսնանաք, բայց ասում է, այս ասում եմ թույլ տալով և ոչ թե հրամանտալով, որովհետև ուզում եմ, որ ամեն մարդ լինի այնպես, ինչպես ես եմ, այսինքն չամուսնացած, բայց յուրաքանչյուր ոգն իր շնորհն ունի Աստծուց, մեկն այսպես, իսկ մյուսն այնպես, սակայն ամուրիներին և այրիներին ասում եմ, լավ է նրանց համար, եթե մնան այնպես, ինչպես ես եմ, իսկ եթե ժուշկալություն չունեն, թող ամուսնանան, որովհետև լավ է ամուսնանալ, քան կրքով այրվել։ Եվ սա շատ կարևոր էր, ուրեմն լավ է ամուսնանալ, քան կրքով չայրվել, բայց նախընտրելին չամուսնանալ։ Եվ մի քիչ առաջ գնալով առաջի Կորինթացի 7-ի մեջ,
Նորից էլ այս մտքերն է ասում, որ հետևյալն է. Իսկ հույսերի մասին Տիրոջից հրաման չունեմ, բայց խրատ եմ տալիս, որպեսզի Տիրոջ ողորմություն գտած մեկի, որ վստահելի է, կարծում եմ, թե այսպես լավ է։ Այն նեղության պատճառով, որ ներկայումս կա մարդու համար, լավ է, որ այսպես լինի, կապված ես կնոջ հետ, մի փորձիր արձակվել, չես կապված, կին մի փնտրիր, ասում եմ։ Սակայն եթե ամուսնանաս, մեղ գործած չես լինի, եւ եթե կույսն ամուսնանա, մեղ գործած չի լինի, բայց այդպիսիները մարմնի նեղություն են ունենալու, իսկ ես պիտի խնայեի ձեզ։ Բայց այս եմ ասում, եղբայրներ, թե այսուհետև ժամանակը կարճ է, նրանք, որ կին ունեն, այնպես ապրեն, թե ունեցած չլինեն, եւ նրանք, որ լաց են լինում, որպես թե լացած չլինեն, եւ նրանք, որ ուրախանում են, որպես թե ուրախացած չլինեն, եւ նրանք, որ բան են գնում, որպես թե ունեցած չլինեն, եւ նրանք, որ աշխարհի կյանք են վարում, որպես թե վայելած չլինեն, եւ շարունակում, այլ ուզում եմ, որ դուք առանց հոգսի լինեք, որովհետեւ ասում է, ով կին չունի, ուրեմն հոգում է, թե ինչպես հաճելի լինի Տիրոջը, իսկ ով կին ունի, աշխարհի մասին է հոգում, թե ինչպես հաճելի լինել իր կնոջը, վերջացնում այսպես. Ով ամուսնանում է, լավ է անում, բայց ես նախընտրում եմ, ասում են նրանց, ովքեր որ ամուսնացած չեն 38-ի մեջ։ Եվ այստեղ մենք հստակ տեսնում ենք, թե ինչի օրինակ հայերակելական եկեղեցում դուք խոսքի սկզբում ասացիք, որ կուսակրոն հոգևորականություններն ավելի բարձանում են իրենց աստիճանների մեջ, որոնք ծառայական աստիճաններ են, որովհետև իրենք հոգում են, իսկ կոչված են հոգալու Տիրոջը, եւ ոչ թե ասենք ընտանիքին, ընտանիքի անդամներին։ Այգես մենք առաքյալները ոմանք ամուսնացած էին, աշխատի վկայություններ կան, Պողոս առաքյալն ասում է, լավ է չամուսնանալ, կան ամուսնանալ, բայց ես որ թե մարդը ուշ ունի, շատ կրքոտ է, չի կարող ընդդիմանալ, ավելավ է սխալ ճանապարհով չգնա, ավելավ ընդրի ամուսնության ճանապարհը, քան թե դառնա կուսակրոն և հետո ուխտը դրժի։ Կամ ասենք այլևայլ մտքերով այրվի եւ այլ, ինչպես որ Պողոս առաքյալը ասում է։ Մեր եկեղեցում, ուրեմն, առաքյալներից հետո Գրիգոր Լուսավորչից վերցան, եւ որ պետականորեն քրիստոնեությունը Հայաստանում ընդունվեց իբրև կրոն, այդ օրվանից ուրեմն Գրիգոր Լուսավորչին կամուսացած էր, իբրև կաթողիկոս, առաջին պետական ընդունված առաջին կաթողիկոսն էր, որ ամուսացած էր։ Դրանից հետո կարծես թե ուրեմն կաթողիկոսությունը, ասեմ, ժառանգական դարձավ, եթե ասենք Գրիգոր Լուսավորչին և Սուսահակ Պարթև հաջորդաբար շարունակեցին Գրիգոր Լուսավորչի զավակները, Արիստակես, Հուսիկ, Հուսիկ երկու զավակուն էր, Պապը և Աթանագինեն, որոնք անառակ կյանքով էին զբաղված և հոգևոր կյանք չունեին, դրա համար ժառանգականությունը կարծես թե չշարունակվեց, նրանց տիպողական սարքավակ ձեռնադրեցին, որպեսզի շարունակեն, բայց նրանք հրաժարվեցին, որովհետև իրենք աշխարհի կյանք ավելի նախընտրեցին, Պողոս առաքյալի ասացի պես ավելի լավ է ընդրեն այդ ճանապարհը, քան թե լինեն և վնաստան։ Այո։ Բայց սրանցից մեկի զավակը, Աթանագինեի տղան, որ մեկ տղա ունեցավ, որը Ներսեսներ, դարձավ Ներսես մեծ կաթողիկոս։ Այսինքն, չասենք ժառանգական, որտեղ ժառանգան նշանակում է հորը փոխարինի զավակը, զավակին փոխարինի նրա զավակը։ Պաստորեն այստեղ Հուսիկը դարձավ, ուրեմն Հուսիկի Ներսես մեծը, նորից շարունակեց կարծես, այո։ Ներսես մեծը թորն էր, Պաստորեն Հուսիկի թորն էր, որ եղավ կաթողիկոս, զավակները չեղան, ժառանգությունը չէ, բայց թորը եղավ։ Եվ հետո անշուշտ Սահակ մեծը եղավ, որը որ արդեն գրերի գյուտի մասին ենք խոսում, իր զավակներ։ Սահակը որտեղ երկու աղջիկ, մեկ աղջիկ ուներ, դժբախտաբար զավակ չունեցավ, նրա համար էլ ժառանգականությունը կարծես թե փոխանցումը կանեցվեց, այսինքն ամուսնացած կաթողիկոսությունը վերացվեց։ Ինչու վերածվեց, որտեղ վանքերը մեջտեղ դուրս եկան, անապատներ, որտեղ ճկնում էին մարդիկ, և կարծես թե, ինչպես ասում են, ինստինկտյան այդ հարցը առաջ քաշվեց, որ ովքեր որ ուզում են, կարող են կուսակրոն կյանքով ապրել, ովքեր ուզում են, կարող են ամուսնացած կյանքով ապրել։ Գիտեք, նորից գաղտնիքը նորից այստեղ է, որ ոչ այս ծայրահեղության գնանք և ոչ էլ այն ծայրահեղության գնանք, բայց նպատակը մեկն է, Տիրոջը ծառայելն է։ Եվ այս անձինք նույնիսկ, ինչպես որ դուք շեշտեցիք, ասենք Լուսավորչից սկսած Արիստակես և այլն, այս անձինք էլ չնայած, որ ամուսնացած էին, բայց մենք պատմիչներից վկայություն ունենք, որ ամուսնությունից հետո, ինչպես որ Պողոսի այս թղթում ես մի թեթև ընթերցեցի առաջի Կորինթացի 7-ի մեջ, նախընտրում էին հետո, ասենք, ամուսնական այս հարաբերության մեջ չապրել, այլ ավելի տրվել Աստծուն, որովհետև սրանով իսկ իրենք, սա զողողություն է անշուշտ, սրանով իսկ իրենք ավելի
Աստուն են մոտենում եւ դրանով իսկ լուսավորվելով նաեւ շրջապատին ավելի մեծ շրջապատի են լուսավորում, քան իրենց հավատացյալ են։ Եվ մեկ բան, որ շատ կարեւոր է Քրիստոսի բառերով, այստեղ Մատթեոս 19-ը երբ որ Քրիստոս ինքն էր ամուսնության մասին խոսում, Քրիստոս հստակ էստեղ շեշտում էր, որ կուսություն իբրև այդպիսին աստվածային շնոր է։ Եվ դրա համար ինքը ասում էր, որ կույս լինել ամեն մեկին տրված բան չէ։ Ուրեմն ամեն մարդ չէ, որ պիտի փորձի կուսության, եւ սա էր, որ մենք եկեղեցին չուզեց բոլորին կարծես, ով ցանկանում է պարտադրել չակերտավոր կուսություն, այլ ինքը սա շնորը եւ նրա համար է ասում, որ եւ նա նրանց ասած բոլորն ընդունակ չեն Մատթեոս 19:11 այդ բանին, այսինքն կույս մնալուն, այլ նրանք, որոնց տրված է։ Եվ ես շարունակում եմ, որովհետև կան ներքիններ, որոնք իրենց մոր որովայնից այդպես են ծնվել, կան ներքիններ էլ, որոնք մարդկանց կողմից են ներքինի դարձել, ներքինիներ էլ կան, որոնք երկնքի արքայության համար իրենք իրենց ներքինի են դարձրել, որ կարող է, ով կարող է տանել եւ վերջացնում է, թող տանի։ Եվ այս ըստ երևույթին եւ շնորհն ինքնին եւ երրորդ մարդիկ, որոնք որ իրենք իրենց են այդպես դարձնում, դիտակցաբար, որովհետեւ մարմինը ճնշելով հոգին ավելի զորացնեն։ Դա հայ պետք է շատ կարևոր մի կետ կա, որ ուզում հասկանան։ Յուրաքանչյուր մարդ որընդրում է այդ ճանապարհը եւ ունի այդ ուժը, այդ մաքրությունը, ասենք, գիտակցում է, որ ինքը այդ մաքրությունը եւ սուրբ սեղանի առջեւ ինքի ուխտն է կատարում եւ երծվում է, որպեսզի մաքուր մնա, նա վերջի եթե ինքը սխալ ճանապարհով է գնում, դա մեծագույն մեղքն է։ Որովհետեւ ինքը արդեն սուրբ ուխտադրուժ է դառնում, այո։ Ուխտադրուժ։ Այսինքն, եթե մեկը Պողոս Արաքյալ ասածպես չի կարողանա իր քրքերը զսպել, ավելավի չայրվի, չէ՞, այդպես է ասում ինքը, այսինքն, այդ քրքերից դու բան չդառնա, գերի չդառնա։ Այո։ Քանի որ ինքը ճանապարհի վրա է, երբեմն շատ պատահում է, որ ասենք կուսակրոն հոգևորական երիտասարդ, չգիտեմ ինչ-ինչ նպատակներով, ասենք 20 տարեկան, 22 տարեկան այդ ճանապարհն են ընտրում, եւ հանկարծ հանդիպում են մի հատ կյանքի ընկերաս, գեղեցիկ աղջիկ կամ սրտով մեկին, եւ հանկարծ իրենք այդ ուխտը թողնում են եւ հրաժարվում են։ Նշանակի իրենց այդ հիմքը ամուր չի։ Իրենք այդ գիտակցությամբ չեն մոտեցել ոգևոր կյանքին։ Իրենք պարզապես թրուցիկ, ինչպես ասում են, ասեն մակերեսային ձևով են մոտեցել, երդասարդ են եւ մի հատ վեղարը դնենք, թող վերջանան։ Այդ դեպքում հենց հաջորդ հարցը դա էր, որ ասենք իբրև հերոստատիտող էս պային պիտի բանը, ինչպես տարանջատեմ, ինչպես հասկանամ ով է ամուսնացյալ, ով չէ ուղակի մարդկանց հետ շփվելուց, ինչպես ասենք խորհուրդ կտակ։ Բնական է, իմա ասենք, եթե վեղարը դնում են մարդիկ, արդեն վեղարը այդ սրած է, չէ՞, որ շատ գմբեդած է վեղարը, դա է տարբերում ասենք մյուսից, որը ասենք թասակ է դնում կամ գլխակ չունի։ Ուրեմն եթե եկեղեցում նկատ են մեկը վեղարավոր է, մեկը առանց վեղարի է, ուրեմն մեկը ամուսնացյալ է, մեկը ոչ ամուսնացյալ։ Իսկ խաչերի տարբերությունը շատ հաճախ նաև լինում են ակնարկում։ Այո, մի վարչապետական խաչի անշուշտ մենք երևի հաջորդական բանի մեջ պիտի խոսենք այդ մասին, ուղղակի դա դրա հետ կապված չի, որտեղ հոգևորականների այդ դիտողների բաների մասին մենք առանձին պիտի խոսենք անշուշտ։ Նյութը դրա համար ես շատ չեմ ուզում ծավալվեմ, ուղղակի տարբերությունը զգալու համար արտաքին, եթե որ կնայեք, ուրեմն վեղարի յետևից որ նայեք, խաչբան չի երևում, միայն վեղարն է երևում եւ վեղար չկա։ Ով որ առանց վեղարի է, կամ սարգավակ է, կամ քահան է, եթե քահանայի փիլոն ունի, եթե սարգավակ է, միա շաբիկով է կամ սև հագուստով է։ Ուրեմն տարբերությունները սրանք են։ Ուրեմն քիչ առաջ որ ասում էի, այդ ուխտը շատ կարեւոր է, ես չգիտեմ, ես էլ եմ այդ ճանապարհի վրա եղել, որովհետեւ ինձ էլ էր տրված, որ ես ընդրեի։ Եվ ինձ շատ ժամանակ պետք է եղավ, որ ես ճեմանը որ ավարտեցի, ասացի երդասարդը, ինձ 6 տարի պետք է եղավ, որ ես ընդրեմ, թե որ ճանապարհը գնամ։ Եվ ես գտա, որ 6 տարի հետո, որ ճիշտ է, քիչ ավելի կողմեի կուսակրոնության, վեղար եւ այլն, սկիզբը իբրև երդասարդ, բայց հետո բավական որ թրծվեցի, ավելի մտա հոգեոր կյանքի մեջ, գտա, որ ես մարդասեր եմ, ժողովրդին ավելի շատ եմ սիրում եւ կարող եմ ավելի ժողովրդին օգտագործել իր մեջ մտնելով։ Եվ ընդրեցի ամուսնացյալ քահանայության ճանապարհը, որ 40 տարի այդ ճանապարհի վրա եմ եւ գտնվում, որ իմ ընդրությունը ճիշտ ընդրությունն է։ Ինձ համար։ Անշուշտ։ Նա գուցե որևէ մեկը կուսակրոն ճանապարհն ընդրի, նայել ասում ինձ համար ճիշտ ընդրությունն է, որտեղ կարևոր մաքուր մնալն է եւ ուխտի կադարման մեջ։ Դերեր հետաքրքիր է, այդ բառը շատ շեշտեցի, քանի որ շատ ժամանակ էլ չունեմ ձեզ համ, ձեր համար, որովհետև շատ հաճախ եկեղեցու մերդ չի մարդկանցից լսում են, որ կուսակրոնությունն ինքն իրեն սպառել է, որովհետև մարդիկ այլևս վանքեր չկան, վանքերում չեն ապրում, աշխարհի մեջ են եւ գայթակղությունները շատ են, եւ շատ դժվար է կուսակրոն հոգեորական լինելը, բայց իմ կարծիքով
Կուսակրոնությունը երբեք չի կարող իրեն սպառել, ինչպես որ Պողոս առաքյալներ ասում, որովհետև նախընտրելի էր։ Եվ երկրորդը, մեր ազգի մեծագույն դեմքերը, որոնք որ եղել են իմ կարծիքով, վերցրած, չգիտեմ, Մաշտոց վարդապետից եւ մյուսներից, Նարեկացի, Շնորհալի, Տաթևացի, Անհաղթ, բոլոր մեծերը, որոնք որ կան, բոլորն էլ եղել են կրուսակրոն հոգևորական։ Այսինքն, իրենց այդ ամբողջական նվիրումը Աստծուն տվել է իր մեծագույն պտուղները, որ մարդկությունը իբրև այդպեսին չի ստացել։ Մեծագույնը նաեւ մեկ առավելություն ունի, որ ասենք, եթե վանքի մեջ մնայուն ինքը վանքի մեջ է մնում, ասում են վանքեր չկան այսօր, կան, բայց վանքերը փոխակերպել են ժողովրդական հոց բազմությունների համար, իրենք կարող են զբաղվել զուտ կրոնական, ասենք, քաղաքականությամբ։ Ուսումնասիրեն, առաջներում նախկինները, կուսակրոն հոգևորականները արտագրել են, եթե մենք այսօր մատենադարանում ունենք հսկայական քաղաքականություն, արտագրված քաղաքականություն, նույնիսկ օտարները չունեն իրենց քրքերը, այդ բայերը արտագրել են, եւ մենք արտագրված ունենք, հոգին ունենք, եւ արտագրել ենք, եւ ստեղծել ենք, եւ բազմացրել ենք, այսինքն այս ամբողջը կատարել են հիմնականում կուսակրոն հոգևորականություն, եղել են մեր միտքն ու մեր հոգին, որտեղ ընդանեկան հոգ չեն ունեցել։ Այո, հիմա համուստացյալ քան զավակներ ունի, կին ունի, կին է, ես երբեմն որ համուստացա, կնոջս ասացի, նայիր, 60% եկեղեցուն եմ, 40% քեզ եմ, նեղացավ, որովհետեւ ես ավելի նվիրված եի, ասենք, եկեց, բայց ընտանիք եմ կազմել, չէ՞։ Հետո որ երեխա ունեցանք, ասի 10% գնաց, 50-50 եղավ։ Ուզասեմ, ավելի կուսակրոնները իրենք ժամանակ ունեն եւ տեղափոխվելու հարցով, եթե ասենք, պատկերացեք, մեկը Արևմտյան թեմի առաջնորդ է, եպիսկոպոս է, նա ընտանիք չունի, բայց կարող է լինի Կանադայի առաջնորդ, մի սուր կարող է լինի Ավստրալիայի առաջնորդ։ Տեղափոխությունների հարցով էլ բավական հեշտություններ կան, որտեղ ինքն ընտանիք չունի, որ տեղափոխի, կամ չի հաստատվել։ Այս իմաստով էլ հեշտություններ կան կուսակրոն հոգևորականների պարագային, որոնք եթե պաշտոններ են զբաղվում, սա էլ մի առավելություն է, որ պետք է պահվի կուսակրոն հոգևորականությունը, այս իմաստով էլ։ Ուրեմն, պաստորեն, որպեսզի եզրափակենք, մենք ի տարբերություն մյուս տարբեր հարանվանությունների ունենք երկուսն էլ, եւ մի ժայլոց ասեմ, քանի որ ես ներգրաված եմ միջ եկեղեցական հարաբերությունների մեջ, իրապես կաթոլիկ եկեղեցին շատ մեծ հետաքրքրություն է ցուցաբերում ուղափառների այս մեր ունեցած, ուրեմն, որթեգրած ավանդության մեջ, եւ ըստ երևույթին ուզում են նաեւ իրենք էլ ինչ որ չափը որթեգրել։ Դա նկատի ունենք, որ իրենց ժողովական դրությամբ է կուսակրոնությունը, մեր մոտ կանոնական, մենք նաեւ կանոնապես ընդունեցինք, որ կուսակրոնությունը պետք է լինի։ Իրենք, չէ՞ որ միայն հոգևորականներն են իրենց մոտ ամեն ինչը, հրամանները, բաները, նրանց մոտ բան չկա, աշխարհական մարմին գոյություն չունի, նրանց ամբողջը հոգևորականներն են որոշողները, պապից սկսած իրենց խորհուրդը, բայց մեր պարագային կանոնական տեսակետերով ենք մենք մոտենում, ազգային եկեղեցական ժողովը կա, մյուսը կա, մարմին գերագույն հոգևոր խորհուրդը կա, որ կես-կես, այսինքն մեր մոտ ավելի կանոնական տեսանկյունից է հաստատված կուսակրոն հոգևորականությունը, որպեսզի արնավի կամ ինչ-որ բանանի բավական ճանապարհ պետք է հասնի։ Եվ գիտես, ես 40 տարի եկեղեցում եմ, երևի 50 տարի գիտեմ, որ այս հարցը եպիսկոպոսական ժողովի հարց է եղել, կուսակրոնության հարցը, եւ 50 տարի չեն կարողանում որոշեն, լինի կամ չլինի։ Իբրև երիտասարդ, վստահ եմ, ոմանք նորից միշտ մտածում եմ այդ մասին, որ թերևս ոմանք կան, որ հետաքրքրված են, եւ եթե հետաքրքրված են, նախ թող իմանան, որ իրապես եկեղեցուն երկու դրույթներն էլ ունի, եւ արդեն, ինչպես որ դուք ձեր համար լավագույն ընտրությունը կատարեցիք, իրենք էլ կարող են իրենց համար անել, գալ, միանալ եկեղեցուն եւ իրենք էլ դառնալ եկեղեցու։ Քայլ առնելու առաջ որևէ մեկը, եթե ուզում է առնի, առաջնորդի պիտի մտածի, որ ինքը եթե հոգեվորական այդ ճանապարհն է ընտրում, մաքրության ճանապարհը, նվիրումի ճանապարհը, զողության, կուսակրոնությունը աշխարհի կյանքի զողության ճանապարհն է։ Չես կարող դու երկու տիրոջ ծառայել։ Քրիստոս ասում է, եւ Աստծուն եւ մամոնային դրամին կամ աշխարհի կյանքին չես կարող, մեկը պիտի զոհես։ Այո։ Այս պարագային, եթե ասենք, մեկը առաջնորդ է լինում, նա արդեն այդ թեմի մեջ կարողանում է երկուսն էլ զուգորդել իրար, եւ ժողովրդին է ծառայում, եւ Աստծուն է ծառայում, բայց այս պարագային, եթե չես կարող Պողոս առաքյալի պես, ավելի լավ է ընդրես այն ամուսնության ճանապարհը, որտեղ ծառայություն է, ծառայություն չկա։ Ես ինքս եմ ծառայում 40 տարի, իմ ժողովրդին եմ ծառայում, եկեղեցին եմ ծառայում, եւ որևէ ամոթ չեմ տեսնում դրա համար։ Շուշտ։ Դակարը գաբերի ուշ կամ եչես, որ ճիշտ ճանապարհն եմ դրու ծառայում եմ։ Դրա համար իմ խորհուրդս նոր երիտասարդ հոգևորականներին, այն մարդկանց վիպադաններին, երիտասարդներին, որոնք կուզեն այս ճանապարհը ընդրեն, թող լավ մտածեն, թող լավ էսպես կշերքի վրա դնեն
Ուտեսա խաղալիք չի, որ այսօր կլինեմ, վաղ ինչ է, դուք թողնեմ վեգարը կգնամ։ Այսպես ասելով, եկեղեցու կյանքին օգտակար չպետք է հանդիսանան։ Զոհողություն, նվիրում եւ ծառայության ոգի։ Սա շատ կարեւոր է, որ պետք է յուրաքանչյուր հոգեորական ունենա։ Առավելապես կուսակրոն հոգեորականը, որը զիջողության է գնում։ Ուրեմն այս աղոթքով վերջացնենք մեր այսօրվա հաղորդումը։ Համնորի որդվոյի ոգին սրբա ամեն։ Բարի կամեցով, ով ձեր կամարար, մի թող ինձ անձիս կամքով գնալ, այլ առաջնորդիր ինձ լինելու միշտ ըստ քո բարեսեր կամքի, եւ ողորմիր քո արածներին, եւ ինձ բազմամեղից ամեն։